Ու բարներ բոլորին, ժողովուրդ ջան, ձեզ հետ եմ ես Արամը ու դուք գտնվում եք Կամպոտի ալիքում։ Ու ժողովուրդ ջան, այսօր ես շատ լավ վիդեո եմ ձեր համար պատրաստել, ուրեմն ես պատվիրել եմ ինտերնետ, ժողովուրդ ջան, այո, ինտերնետի սարք, որպեսզի մենք կարողանանք ինտերնետով նայել այսօր Ռեալի ու Բարսայի խաղը, այո, այսօր ֆուտբոլ կա, ժամը 5-ին, ժողովուրդ ջան, ֆուտբոլ ա սկսելու, նենց որ անպայման մենք պետք է հասցնենք նայենք այդ խաղը, ժողովուրդ ջան, հələ խաղի սկսվելուն 2 ժամ կա, նենց որ եկեք հələ նախ ինտերնետը տեղադրենք, մի հատ էսի սենց դնում ենք ստեղ, ինտերնետը ստեղ ու այս սենց պտտում ենք, վերջ, հələ եկեք մի հատ միացնենք, նայենք ինտերնետը ոնց է աշխատում, դավայ միացնենք, ըհը, ու վերջ, ժողովուրդ ջան, ինտերնետին միացանք, ժողովուրդ ջան, շատ լավ ինտերնետը աշխատում ա, էդի շատ լավ ա, օքեյ, լավ, ժողովուրդ ջան, հələ ժամանակ կա ֆուտբոլի խաղը սկսելուն, մինչև էդ եկեք առաջարկում եմ գնանք սեր մեր գործ անելու ֆերմայում, այո, գործ անենք ֆերմա։ Գնացինք, ժողովուրդ ջան, այստեղի ֆերմայից է կսկսենք, եկանք, եկանք ֆերմայում հավաքենք, ժողովուրդ ջան, մի քիչ այս սենց հավաքում ենք, ժողովուրդ ջան, լայքերը դրեք, անպայման բաժանորդագրվեք ալիքին, շուտով հասնում ենք 100 բաժանորդ։ Այո, շուտով կհասնենք 100 բաժանորդ, նորաբաց ակաունտ ա, բայց արդեն հեսա 100 ենք հասնում, ժողովուրդ ջան, դե շատ լավ ա, բաժանորդագրվեք, իսկ ես մինչև էդ էս ֆերմաներում մի քիչ գործ անեմ, մինչև ժամը 5-ը գա ու գնանք ֆուտբոլ նայելու օյնգա ջրի մեջ, ոչինչ, բայց լավ, սենց ցանում ենք սաղ, վերջ, տակն է, 6 հատ կարտոֆիլ մնաց, շատ լավ ա։ Գնացինք մյուս ֆերմաներին, ժողովուրդ ջան, անցնենք, վայ քո արա, ընկա ստեղ, բայց լավ, ոչինչ, քանդում ենք էս սրանք, ըհը, սրանք է քանդեցինք, հիմա սրանք, այստեղ ամենասիրածս ֆերման ա, վերևը սենց տեղ կա, հով ա ստեղ աշխատել, էլի, արևը չի ընկնում վրես, թե չէ այն մյուս ֆերմաներում անդադ վրես արև ա ընկնում, չեմ կարող նորմալ գործ անեմ, դրա համար էս ֆերմայում շատ եմ էլի գործ անում, իմ սիրած ֆերմաներն են։ Օքեյ, հավաքում ենք, հավաքում ենք, ժողովուրդ, հավաքեցինք, ես էլ, ըհը, հիմա արագ այս սրանք այս սենց ցանում ենք, ժողովուրդ ջան, որ աճի, սես էլ, ըհը, հիմա էստեղ, էս իստեղ, էս իստեղ, կարտոֆիլը ստեղ, վերջ, ժողովուրդ ջան, ամեն ինչ արեցինք, հիմա անցնենք էս ֆերմային, ժողովուրդ ջան, արդեն մոտենում ա ժամը 5-ը, պետք ա հեսա գնանք հասցնենք, մենք նայենք մեր ֆուտբոլը, ժողովուրդ ջան, լայքերը դրեք, եթե դուք էլ եք սիրում ֆուտբոլ նայել, ու մեկ էլ կոմենտներում անպայման գրեք ձեր սիրած ֆուտբոլիստը ով ա, Ռոնալդոն թե Մեսին, մեկ էլ գրեք ձեր սիրած թիմը, Ռեալն ա թե Բարսան, այսօր Ռեալի մեկ էլ Բարսայի խաղն ա, շատ երկար սպասված խաղ ա, ես Ռեալի կողմից եմ, ժողովուրդ ջան, ով որ Ռեալի կողմից ա, լայքեք, ով Բարսայի կողմից ա, բաժանորդագրվեք, իսկ եթե երկուսն էլ սիրում եք, համ լայքեք, համ բաժանորդագրվեք, ու ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, արդեն ժամը մոտենում ա 5-ին, առաջարկում եմ արդեն գնանք տուն, որպեսզի միացնենք և նայենք մեր ֆուտբոլը, մի քիչ էլ թող շուտ գնանք, մի քանի չի սկսի, ավելի լավ ա շուտ գնանք, քան ուշ։ Մի խոսքով, լավ, ժողովուրդ ջան, մենք գնանք ֆուտբոլի նայելու։ Ու ժողովուրդ ջան, այս սենց բարձրանում ենք, հեսա ժամը կգա ու կսկսի մեր ֆուտբոլը, պետք ա չուշանանք, ժողովուրդ ջան, անպայման պետք ա հասցնենք, գնանք մեր ֆուտբոլը նայելու, ժողովուրդ ջան, ու մի րոպե, էս ի՞նչ ձայներ ա գալի տնից, Պատրաստ եք, միացնում եմ։ Էս ի՞նչ ձայներ ա գալի։ Գյուղացիներ, պատրաստ եք, հեսա կսկսի ֆուտբոլը։ Էս ովքեր են արա։ Գյուղացիներ։ Է, Կամպոտ, դու էլ արի նայ։ Էս ի՞նչ եք նայում։ Մենք հեսա ֆուտբոլ ենք նայելու։ Ոնց է ֆուտբոլ ենք նայելու, իմ տնից դուրս եկեք հələ, ես պետք ա նայեմ ֆուտբոլ։ Չէ, մենակ քո տանը ինտերնետ կա, մենք քո տանը պետք ա Ռեալի ու Բարսայի խաղը նայենք։ Ձեռ եք առնում, հələ սաղը դուրս եկեք։ Դուրս չեն գալու, ասում եմ։ Դուրս եկեք իմ տնից, թե չէ հեսա կգնամ ոստիկանություն կկանչեմ։ Արա, հո դու գործ տվող չես։ Ասում եմ դուրս եկեք։ Չէ, դուրս չեն գալիս, մենք պետք ա ֆուտբոլ նայենք։ Ֆուտբոլ պետք ա նայեք, հա։ Լավ, որ էսի շատ եք, հələ էն կողմ եք, արա էն կողմ եք, ասում եմ, էն կողմ եք, արա, Ահա։ Всё, դե հիմա էլ ֆուտբոլ նայեք։ Ես ինտերնետս կորավ։ Բա հիմա ո՞նց ենք նայելու։ Ոնց ուզում եք նայեք, ինտերնետը հանել եմ, դե կարացիք նայեք։ Մեկը դուրս չեն գալու ստից։ Հա, տենամ, դե առանց ինտերնետ ինչ եք անելու։ Ժողովուրդս գյուղացիները լրիվ գժվել են, ինտերնետը հանեցին ստիպված։ Ժողովուրդս գյուղացիները լրիվ գժվել են, մտել են իմ տուն, ուզում են ֆուտբոլ նայեն իմ հեռախոսով, իմ հեռուստացույցով։ Ժողովուրդս ովքեր են։ Ժողովուրդ, մի հատ կոմենտներում գրեք, դուք իմ տեղը լինեիք, ինչ կանեիք, եթե ձեր տունն էլ այսպես գյուղացիները մտնեին առանց հարցնելու, սկսեին ձեր համակարգչով խաղալ։ Մի հատ կոմենտներում գրեք, դուք ինչ կանեիք, եթե իմ տեղը լինեիք։ Իսկ այսօրվա վիդեոն սենց ապուշ ձևով ավարտվեց, որովհետև գյուղացիները խանգարում են ինձ, ես ձեզ հետ էի, Կամպոտը, լայքերը ձեք բաժանորդագրվեք Ալիքին, ձեզ հետ ես, բոլորին ցտեսություն։